Վերջին շրջանում ադրբեջանական մամուլում ակտիվացել է Արցախը որպես տարբերահավաքչական կազմակերպությունների խմբավորումների տեղեկատվական վայր ներկայացնելու վերաբերյալ կեղծ լուրերը։ Այս ամենի հետևում նկատելի է նաև Թուրքիայի մեծ ականջները։ Տարբեր ժամանակներում այս թեման առաջ է հրվել, փորձ է արվել Արցախը ներկայացնելու նաև որպես անօրինական զենքի թմրամիջոցների շրջանառման տարածք։ Ադրբեջանի հիմնական նպատակներից է հնարավոր ռազմական գործողությունների վերահսկումը հիմնավորել որպես պայքարահաբեկչության թմրամիջոցների դեմ եւ այլն։ Այս թեմայի ակտիվացումը նաև մեկ այլ պատճառ ունի։ Արտերկրի տարբեր լրատվամիջոցներ հոդվածներ էին հրապարակում Թուրքիայի տարբեր ծայրահեղական խմբավորումների զինյալների հավաքագրելու գործընթացի մասին, որի նպատակը վերջիններիս հարավային Կովկաս փոխադրումն է։ Հատկանշական է, որ այս մասին իր վերջին հարցազրույցներից մեկում անդրադարձել է նաև Հայաստանի ագնախարարը։ Ըստ այդ սցենարի, նախատեսվում է, որ Հայաստանի դեմ ռազմական գործողությունների վերահսկման պարագայում տարբեր ահաբեկչական խմբավորումներից հավաքագրված համահավաք ստորաբաժանումները ևս մարտի են նետվելու և աջակցելու են ադրբեջանական զինուժի գործողություններին։ Արցախի ու Հայաստանի մասին կեղծ լուրեր շրջանառելով ակնհայտ է, որ Թուրքիան և Ադրբեջանը փորձում են չակերտավոր խլացնել իրենց դեմ ուղված լրատվական հոսքերը և քողարկել այն ամենն, ինչ իրականում իրենք են անում։ Դերասան Սոս Ջանիբեկյանը գրեց. «Էս մի երկիրա, որտեղ իր կնոջը ռեժիմով ծեծող, իր կնոջը որպես խոհանոցային կահույք վերաբերվող, տան բյուջեով հենց իր դղյակում, մարմնավաճառների ու քացերի հետ իր սեքսուալ երևակայությունն իրագործող հայը, մեկ էլ կտեսնես այսօր այլասերվացության դեմա պայքարում. Էս մի երկիրա, որտեղ մարդասպանը կամ իր կենսագրության մեջ դիակների վրայով անցած, լիքը ընտանիքների ծնողից զրկած, ամենամեծ հանցագործը, մեկ էլ կտեսնես այսօր հավատքի համարա պայքարում. Էս մի երկիրա, որտեղ երեխայի պրիմիտիվ հարցին երբեք պատասխանելու հավես կամ գիտելիք չունեցած, երեխային երբեք ժամանակ չտրամադրած, փողով գնահատականներ ստացած ու դիպլոմներ գնաց ծնողը, մեկ էլ կտեսնես այսօր երեխայի կրթության համարա պայքարում. Էս մի երկիրա, որտեղ ամենտեղ շահ փնտրող, փողի համար իր սկզբունքներին դավաճանող աֆերիս տղեն, մեկ էլ կտեսնես այսօր ճշտի համարա պայքարում. Ես ուրախ եմ, որ այդպիսի ներքին աճա գրանցվում։ Ես ցավում եմ, որ դա ուրիշ բանի համար է արվում։ Համբերություն և իմաստություն բոլորիս»։ Խոսքերն ավելորդ են, պարզապես շնորհակալություն Սոս Ջանիբեկյանին այսպիսի գրառման համար։ Հաջորդը. Նիկոլ Հերացիր, վանկարկում են ռեֆորմիստները. Պայքարն ընթանում է, մենք պարբերաբար իրականացնելու ենք այս պայքարը, և ես չեմ կարող ասել մեկ ամիս կամ մեկ տարի հետո ինչ տեղի կունենա, բայց որ ժողովուրդը և հասարակությունը այսօր այնքան դժգոհ են ներկա իրավիճակից և ձգտում է փոփոխություններին, դա փաստ է։ Լրագրողների հետ զրույցում նման համոզմունք հայտնեց Վահան Բաբայանը, որ ասում է, ժողովուրդ նկատի ունեք որոշակի թվով մարդկանց, դրանք քանիսն են, հետաքրքրվեց լրագրողը։ Իսկ դուք գիտեք, թե քանիսն են, մենք էլ չգիտենք, պատասխանեց Բաբայանը։ Նաև նրան հարց ուղղվեց. «Դուք ձեզ տեսնում եք վարչապետի պաշտոնում»։ Բաբայանը պատասխանեց. «Ես քաղաքականությամբ եմ զբաղվում, բնականաբար ամեն պաշտոնում էլ կարամ ինձ տեսնեմ, բայց իմ տեսնելն ըստեղ ընդհանրապես կարևոր չի»։ Հաջորդ թիվ ամենակարևոր տեղեկությունները, որ կատարվում են Հայաստանում և Հայաստանի շուրջ։ Խնդրում ենք հավանել այս տեսանյութը և բացմի թողեք այս կարևոր տեղեկությունները, պինդ եղեք։ Ադրբեջանի Հանրապետությունը կատարել է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի պահանջը։ Իրենց մոտ հայտնված ՀՀ քաղաքացի Նարեկ Սարդարյանի վերաբերյալ տեղեկություններ տրամադրելով հայկական ժամանակի հետ զրույցում Սարդարյանի ընտանիքի ներկայացուցիչ փաստաբան Արաղ Ազարյանն ասաց, որ Ադրբեջանը տվել է մակերեսային պատասխաններ, մանրամասն տեղեկություններ չներկայացնելով։ 30-ամյա Սարդարյանը, հիշեցնենք, որպես անհետ կորած որոնվում էր 2020 թվականի հուլիսի 8-ից Գորայք համայնքի Սպանդարյան ջրամբարի մոտակայքում գտնվող արոտավայրում ով գնացել էր անասունների հոտի ուղությամբ և չէր վերադարձել։ Որոնողական աշխատանքները արդյունք չէին տվել և մեկ շաբաթ անց ադրբեջանական լրատվամիջոցները տեսանյութ էին հրապարակել, որում Սարդարյանը դժգոհում էր Հայաստանում իր նկատմամբ վերաբերմունքից և իբր քաղաքական ապաստան հայցում Ադրբեջանից կամ խնդրում իրեն փոխանցել երրորդ երկիր։ Նարեկ Սարդարյանի հարազատները հուլիսի 19-ին հրատապ միջոց կիրառելու դիմում էին հասցեագրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան, որը հուլիսի 22-ին բավարարել էր այն, Ադրբեջանին պարտավորեցնելով մինչ սեպտեմբերի 2-ը տրամադրել տեղեկություններ Սարդարյանի գտնվելու վայրի, պայմանների, առողջական վիճակի և մի շարք այլ հարցերի մասին։
Պարոն Ղազարյան, ինչ տեղեկություններ է տրամադրել Ադրբեջանը Նարեկ Սարդարյանի գտնվելու վայրի կարգավիճակի մասին։ Ղազարյան. Իրենք ասում են, որ Նարեկը ապաստան է հայցել և միևնույն ժամանակ նրանց պատասխանից հասկացվում է, որ նա անազատության մեջ է։ Դրանք հակասում են իրար, որովհետև եթե ապաստան է հայցում, դա բացառում է քրեական վարույթը, վարչական վարույթը և պետք է այդ հարցը լուծել։ Նոր որոշել Ապորինի սահմանը հատելու հիմքով գործ հարուցել, թե ոչ։ Ասում են, այս պահին իր դեմ հարուցված քրեական գործ չկա, քրեա դատավարական կարգավիճակ չունի։ Միայն ապաստան է հայցել, այլ մանրամասներ չեն ներկայացնում։ Բայց մենք գիտենք, որ Ադրբեջանում կա թշնամական մթնոլորտ, և հարց է, արդյոք նրանք կարող են ապահովել Նարեկի անվտանգությունը։ Լրագրող, գտնվելու վայրի պայմանների մասին ինչ են նշել, ինչից եք հասկացել, որ անազատության մեջ է։ Ղազարյան, ասում են, որ գտնվում է մի հաստատությունում, որը գտնվում է զինվորական ոստիկանության հսկողության ներքո։ Ասում են, որ նրան ստուգել է զինվորական կայազորի բժիշկը, և ամեն ինչ նորմալ է, բայց նրա հեռախոսը արգրավվել է, եթե ազատության մեջ լիներ, կկարողանար զանգահարել իր հարազատներին։ Պարզ չի, որ եթե չի կարողանում, ուրեմն անազատության մեջ է։ Հեռախոսը մնում է արգրավված, դրա արգրավումը նշանակում է կապի բացակայություն, իսկ անձին կապից կամ արտաքին աշխարհից զրկելը անազատության հատկանիշներից մեկն է։ Լրագրող, Միեդի միջանկյալ միջոց կիրառելու որոշման մեջ կար նաև հարց. արդյոք Նարեկ Սարդարյանը հնարավորություն ունի լիարժեքորեն շփվել իր հարազատների և ՀՀ իշխանության հետ։ Այս հարց Ադրբեջանը կոնկրետ պատասխան տվել է։ Ղազարյան, ոչ, չի տվել, ամենայն մանրամասնությամբ այդ հարցին չեմ պատասխանել, բայց փաստ է, որ հեռախոսը արգրավված է։ Լրագրող, ընդհանուր առմամբ Ադրբեջանի պատասխանը գոհացնող չէ։ Ղազարյան, ոչ, իհարկե մեր հաջորդ քայլերն ենք մշակում, որոնց մասին ընթացքում կտեղեկացնենք։ Լրագրող, իսկ Կարմիր Խաչի կողմից նոր տեսակցություն եղել է։ Ղազարյան, դե Կարմիր Խաչը կծկտուր տեղեկություններ է տալիս, ընդհանրապես եթե Նարեկը ապաստան հայցող է, Կարմիր Խաչն այստեղ անելիք չունի։ Սա էլ է հակասող տեղեկություններից մեկը։ Ինչ կապ ունի Կարմիր Խաչը, եթե այն զբաղվում է զինված հակամարտության կողմերի գերեվարության մեջ գտնվող զինվորականների հարցով, ընդ որում միայն հումանիզմի տեսանկյունից, իրավական գործընթացներին չի խառնվում։ Այսինքն, եթե անձը պարզապես ապաստան է հայցում, Կարմիր Խաչը չունի ոչ մի գործառույթ կամ լիազորություն։ Սա էլ է խնդիր, որը մենք բարձրաձայնելու ենք։ Լրագրող, այսինքն ապաստան հայցելու վերաբերյալ իրենց պնդումը որևէ կերպ չի կարող արժանահավատ լինել մեզ համար։ Ղազարյան, միանշանակ, ի սկզբանե էլ, ով էր հավատում, հարազատների համար էլ տարօրինակ էր։ Ապաստանը սովորաբար հայցում են պետական ինստիտուտներից ոչ զինվորական, և նորից եմ ասում, ապաստան հայցողը չի կարող գտնվել անազատության մեջ։ Լրագրող, Նարեկ Սարդարյանի Ադրբեջանում հայտնվելու դեպքի արդիվ ՀՀ ԱԱԾ-ում քրեական գործ էր հարուցվել, դրա շրջանակում գործողություններ կատարվում են։ Ղազարյան, դե քրեական գործը հարուցված է առևանգման փաստով, սա համադրվում է Ադրբեջանից ստացվող տեղեկությունների հետ, նրանք իրենց վարույթն են իրականացնում, որը մեզ հիմա քիչ է առնչվում։ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահները իրենց հայտարարության մեջ կոչ են անում առանց նախապայմանների բանակցություններ սկսել։ Ինչ պետք է հասկանալ դրա տակ, ինչ նկատի ունեն առանց նախապայմանների բանակցություններ ասելով։ Շիրինյան, իրենց մի բան է հետաքրքրում, որ բանակցային գործընթացը լինի, որովհետև այդ չինովնիկներն ահռելի աշխատավարձ են ստանում, արտոնություններ ունեն։ Ուղղակի բանակցային գործընթացը, քանի որ կանգնել է Ադրբեջանի ագրեսիվության պատճառով, իրենք ուղղակի ուզում են ինչ որ բան շարժվի։ Հիմա հայկական կողմը նախապայման ունի թե ոչ, ինձ թվում է ունի։ Լրագրող, համանախագահները նաև կողմերին կոչ են արել սկսել առարկայական բանակցությունները, նրանք հատուկ անդրադարձել են հուլիսյան սրացումից հետո տեղի ունեցած զարգացումներին և ողջունել մշտադիտարկումը վերականգնելու կոնկրետ նախապատրաստական աշխատանքները։ Նախարարն էլ ասաց, որ սահմանին կրակոցներն ինտենսիվացել են, ինչ կարելի է ակնկալել այս փուլում։ Շիրինյան, համանախագահ կոչվածները ըստ էության չեն ընդունում ինքնորոշման իրավունքը, դրա համար իրենց փորացավը նախկին վիճակը վերականգնելն է, բայց քանի որ դրա դեմ չեն կարողանում խոսել, հայկական կողմը հենց հաջողություն է ունենում, սկսում են իրենց զավզակությունը։ Հայկական կողմն ընդհանրապես ագրեսիվություն չի դրսևորում, դա ակնհայտ է, երևի չեն մարսում տավուշի գործողությունը։ Մեկ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը չեն հանդուրժում, մեկ էլ դրանք, բայց նախապայման պետք է դրվի ու դայլ սրում է իրավիճակը։ Դրվի այն իմաստով, որ Ադրբեջանը պետք է ընդունի այն իրողությունը, որը կա, որ Արցախն ազատ է։ Լրագրող,
Ամեն դեպքում վերջին օրերին սահմանային լարվածությունն ինչի հետ է կապված։ Շիրինյան. Դե հայկական բանակը ջնջխել է, դրանք էլ ղրժոցները գցել են։ Ընդհանրապես լարվածություն, հաղթանակ, պարտություն, այդ բոլորը բացառապես հայկական բանակի հետ է կապված, որ մի գործողության ժամանակ են իրենք միջամտել։ Հետևանքի դեմ կռիվ են տալիս, դա է եղածը։ Լրագրող. ՌԴ ԱԳ նախարար Սերգեյ Լավրովն էլ իր հերթին էր ասում, որ կողմերը պետք է ինտենսիվացնեն բանակցությունները, որ կողմերը շահագրգռված են։ Շիրինյան. Այդ ամենը կապված է Տավուշի գործողությունների հետ։ Այդ գործողությունը ռազմական արվեստի իմաստով բացառիկ որակի էր։ Այն և շատ արդյունավետ էր, և շատ շահավետ մեզ համար։ Հիմա նրանք դա չեն կարողանում մարսել։ Երբ հայկական կողմը կանգնած է լինում դժվարության առջև, իրենցից ոչ մեկը չի հայտնվում այնտեղ, որտեղ պետք է հայտնվի։ Այնպես որ մենք ճիշտ ուղու վրա ենք, իսկ հիմա ակտիվության կոչ են անում, որ բանակցային գործընթաց կոչվածը տեղից շարժվի։ Հիմա մի օր մեր բանակն ու պետությունը պետք է հավաքվեն, նախապայմաններն ասեն և դրանով հայկական կողմն աշխատի։ Լրագրող. Ի վերջո, կան Լավրովյան պլան, թե չկա, կան մադրիդյան սկզբունքներ, թե չկան այս պահին։ Շիրինյան. Եվ կան, և չկան, որովհետև անորոշ բան է։ Այստեղ խնդիրն այն է, որ դրանցից ոչ մեկը մեր ժողովրդի ու պետության շահերից չեն բխում։ Դրանց բոլորի վերջնական նպատակը Արցախյան հարցը վերադարձնելն է 1990-ական թվականների կարգավիճակին, ուրիշ ոչ մի բան չկա մեջները։ Դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից այդ մարդիկ մտել են փակուղի և դրա մեջ պտտվում են։ Դրանցից ոչ մեկի պլանը մեզ համար օգտակար չի, առավելևս ոչ մի պլան էլ վերջնական լուծում չի ենթադրում, որովհետև եթե այդ պլանները ճիշտ կատարվեն, հարցը կլուծվի ու կփակվի, իրենք էլ միջամտելու առիթ չեն ունենա։ Հիմա կարևորը այն վիճակն է, որ հայկական կողմը կարողանա հասնել բանակցային ձևաչափի փոփոխության։ 1960 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն ընդունել է բանաձև գաղութացված և ազատագրվող ժողովորդներին անկախություն տալու մասին։ Եթե մենք վերադառնում ենք և ելակետ ենք դարձնում այդ բանաձևը, Արցախը գնում է ազատագրման ճանապարհով, իսկ մետրոպոլ երկիրը, որը դիմադրում է, ինքը պատժամիջոցների ենթարկվելու խնդիր ունի։ Ռաց Սեին Վաշամիր հայ-իրանական ընկերության տնօրեն Արայի Կասերյանը պնդում է. Հայաստանն այն երկիրն է, որտեղ իշխանությունն իրեն օգնում է ընդդիմությունը խանգարում։ Այս մասին գործարանում լրագրողների հետ զրույցում հայտարարեց Արայիկ Ասերյանը, նախ ներկայացնելով, թե աշխատանքային ինչ փուլում է գտնվում գործարանը, ինչ խնդիրների են բախվել բացման օրվանից մինչ օրս ու ինչու են աշխատանքները դանդաղում։ Տնօրենն անդրադարձավ նաև նախորեին ազգային ժողովում լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Եղիազարյանի վարչապետին ուղված հարցին, թե ինչպես է պատահել, որ վարչապետը մասնակցել է մի շարք գործարանների բացման արարողությանը, այդ թվում գազաբալոնների արտադրությամբ զբաղվող հայ-իրանական ընկերության, սակայն դրանք կամ չեն աշխատում, կամ վնասով են աշխատում։ 2018 թվականի դեկտեմբերին, երբ բացումն արեցինք, հրավիրված էին և Իրանից, և ՀՀ կառավարությունից։ Դեկտեմբերի 22-ին իմ իրանցի գործընկեր Հոսեին Բարատալի Յաղուբ Փուրը փորձեց անակնկալ անել, որ բացի գազաբալոնների գործարանից այստեղ նախատեսում են նաև ավտոմեքենաներ արտադրել, որը կհավաքվի Հայաստանում ու կիրացվի թե Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս։ Դրանից հետո մենք պայմանագիրը կնքեցինք Սայնա Արմենիա գործարանի հետ, ձեռք բերեցինք պայմանավորվածություններ, բայց դրանք մնացին հետաձգված վիճակում, ինչին խանգարեց նախ այս տարվա կորոնավիրուսը։ Դրանից առաջ էլ իմ իրանցի գործընկեր Հոսեինիի պահպանողական մտածելակերպը։ Այնպես եղավ, որ ինքը որպես ֆիզիկական անձ խնդիրներ ունեցավ Սայնա ընկերության հետ։ Ավելի ուշ ես հանդիպում ունեցա տվյալ ընկերության ներկայացուցիչների հետ։ Որոշվեց, որ պրոյեկտը արվելու է, բայց արդեն առանց Հոսեինիի։ Սրան հաջորդեց արդեն սահմանների փակումը, որի բացվելուց հետո մենք աշխատանքները կսկսենք, հավաքող գործարանից դառնալով մեքենաների պահեստամասեր արտադրող ձեռնարկություն։ Արայի Կասերյանի խոսքով 2018 թվականից մինչ օրս առկա աշխատանքներում առաջացած խնդիրներն ու դանդաղ առաջ շարժվելը կապված են եղել ոչ միայն պարոն Հոսեինիի ոչ ադեկվատ պահվածքի, այլ նաև մոտ 1 տարի ժամանակ պահանջված անհրաժեշտ Եվրասիական տնտեսական միության կողմից տրվող սերտիֆիկատ
սինդիկատի ձեռքբերման հետ, անդրադառնալով ԱԺ Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավորի հարցին, որ գործարանը չի աշխատում, Արայիկ Ասերյանն ասաց. «Ես աշխարի տասնյակ երկրներում եղել եմ, տասնյակ երկրների ղեկավարների հետ հանդիպել եմ. Այստեղ միակ դեպքն է, որտեղ իշխանությունն ինձ օգնում է, ընդդիմությունը խանգարում, բայց մյուս երկրներում նման բան չկա. Իշխանությունը խանգարում է, ընդդիմությունը օգնում»։ Եղիազարյան Արմեն կամ Մարուկյան Էդիկ. «Ով ես, ինչ ես, մի օր եկեք ստեղ 20 հատ բալոն դնեմ դեմներդ. Տեսեք, որ աշխատում ենք, տո դու ով ես քեզանով, Էդո ես, Պետո ես, ինչ ես. Եթե այդ մարդը մտել է իմ տուն, ու սա իմ տունն է, ու իմ տան մասին ստահոտ լուրեր է տարածում. Երբ որ ես, չլինելով վանաձորցի, վանաձորում եմ. 100 մարդ գալիս տեսնում է, որ գործարանը աշխատում է. Ինքը լինելով վանաձորցի կամ Արմեն Եղիազարյանը, թող դուրը բացեն, ասեն, Արայիկ ջան, թողել ես քո տուն տեղը Ռուսաստանում, եկել ես իմ քաղաքում, քարը քարին դնես, մի 20 ընտանիք պահես, քեզ ինչով օգնեմ, ես այդ դեպքում կհասկանայի, որ կա ընդդիմություն, ինչ ընդդիմության մասին է խոսքը, թող այս ընդդիմությունը չգիտեմ, ում ոտքերը լվաց ջուրը խմի, որ ես երկիրը ստրկությունից ազատել են, ես նորից եմ կրկնում իշխանությունը կողքներից կանգնած գիշեր ցերեկ աշխատել է, որ մենք կարենանք առանց խոչընդոտի ռազմական նշանակության մեքենաները ներմուծենք Հայաստան, որպես տնտեսական նշանակություն, մինչև գիշերվա 2-ը պեկը Պարետ Ավինյանի աշխատակազմը այստեղ են եղել», ասաց Արայիկ Ասերյանը, նշելով, որ մայիսի 30-ին ինքը պատասխանել է Արմեն Եղիազարյանի նամակին, առաջարկելով գալ ու տեսնել, թե ինչպես է աշխատում գործարանը, սակայն մինչ օրս որևէ մեկը ոչ այցելել է, ոչ էլ հետաքրքրվել։ Կամ սեպտեմբերի 4-ին, ինչ որ մարդիկ մտնում են այստեղ առանց դիմակի, իրենց մենակ ավտոմատներ պակասում, հետո եմ հասկանում, թե ովքեր են, բայց ասում են, որ լրագրողներ են, միկրոֆոնը դեմ են տալիս ու ասում, ինձ ասա չեք աշխատում, ասում եմ, աղջիկ ջան, ոնց չենք աշխատում, եթե աշխատում եմ, ասումա չէ, դու ասա չեք աշխատում, հարցնում եմ, ով եք, որտեղից եք, ասում են, Արմյուզից ենք, երբ սկսում եմ բացատրել, ասում է, սպառնում եք, հետո կես ժամ անց մեկ ուրիշն է զանգում, ասում եմ, եկեք տեղում տեսեք, գործարանն այս պահին ունի 11 աշխատակից, որոնք աշխատում են գազաբալոնների արտադրության վրա, ըստ տնօրենի թիվն առաջիկայում կավելանա, սակայն դա կարվի իր անձնական միջոցների ու կապերի հաշվին, առանց իրանցի գործընկերոջ, որը ըստ նրա շարքային խաբեբա էր, թեպետ շարունակում է մնալ Ռադսեին Վաշամիր ընկերության 75%-ի սեփականատերը։ «Մի տարի ա Հոսեինիին ասում եմ, եղբայր, արի նստենք խոսենք, եթե դու էլ չես կարողանում խոստացածդ անես, սարքավորումները բերես, որովհետև այդ սարքավորումները ընդեղ դրած է, այնպես չի, որ չկան այդ սարքավորումները, նստենք նորմալ կամ իրարից բաժանվենք կամ էլ որոշենք, ով ով է, ասում եմ, ինչի եկար այսպես խառնեցիր բոլորին, այդ խեղճ Կարապետյանին այնպես արեց, որ ասաց, դուք Գազպրոմում խնդիր չունեք, ես կասեմ Գազպրոմին, որ միայն հայկական բալոնները կտեղադրեն», ասաց Արայիկ Ասերյանը, հավելելով, որ ընկերությունը մինչ օրս շահույթ չի ստացել, ներդրումներ սակայն շարունակում է անել, պատվերների խնդիր չունեն, գլխավոր գործընկերն էլ Ռուսաստանն է։